Եթե փորձում են բոլոր այն սրբությունները ոտնահարել, դա էլ սարքեն առևտրի առարկա, ես ձեզ վստահեցնում եմ, ձեզ ամեն մեկին վաճառելու են։ Ամեն մեկը դառնալու ենք առևտրի առարկա, որովհետև թշնամուն չի հետաքրքրում ոչ մի ուրիշ առևտրի մթնոլորտ, բացի Հայաստանի, Մայր Հայաստանի կամ հայկական պատմական հողերը, բացի մեր սրբությունը, բացի մեր հայ լինելը, թշնամուն մենակ դա է հետաքրքրում։ Այդ թշնամին այդ առևտրի թեզն էլ այդ ուղղության վրա է ուղղելու, ուշադիր լսի Ալեն Սիմոնյան, քո ասած այդ ուրախացած այդ առևտրի մթնոլորտը, հենց առաջի հերթին դու ես դառնալու այդ առևտրի առարկան։ Հիմի որ ձեզ չեն վաճառում,